Հետևակի մարտական մեքենաների համաբանակային մրցույց ստուգատեսի ընթացքում քննող հանձնաժողովը մանրակրկիտ ստուգում և գնահատում էր անձնակազմերի ներդաշնակման, մասնագիտական հմտությունների կատարելագործման, մեքենավարման, գիշերային ժամերին, պայմանական հակառակորդի նշանակետերը խոցելու և այլ ունակությունների աստիճանը։ Հարկ է ընդգծել, որ մրցույց ստուգատեսը առավել մոտեցված էր մարտական գործողություններին։ Հերթական վարժությունը կամ հրաձգությունը կատարելուց առաջ անձնակազմերը չգիտեին, թե ինչ մարտական խնդիր պետք է կատարեն վարժադաշտում։ Մարտական այդ խնդիրները մասնակիցներին էին տրվում ներմուծականների միջոցով։ Հետևակի մարտական մեքենաները իրենց առաջադրված խնդիրները պետք է կատարեին բնական և արհեստական արգելքների և խոչընդոտների հաղթահարմամբ։ Այդ միջոցին անձնակազմերը շարունակ փոփոխվող պայմաններում ցուցադրում էին իրենց մարտավարամասնագիտական հմտությունները, բարդ առաջադրանքների պարագայում արագ և հաշվենակատ գործելու, կողմնորոշվելու, ճշգրիտ որոշումներ կայացնելու կարողությունները։ Մրցույց ստուգատեսին ներկայացվել էին զինված ուժերի մոտորաձկային ստորաբաժանումների լավագույն անձնակազմերը։ Համաբանակային մրցույց ստուգատեսին նախորդել էին զորամասային և կորպուսային օղակներում անցկացված նմանաբնույթ մրցումները։ Առաջիկայում մրցույց ստուգատեսի արդյունքները մանրազնին վերլուծության կենթարկվեն։ Առավել լավ պատրաստված և համապատասխան արդյունքներ ցուցադրած անձնակազմերը կխրախուսվեն զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հրամանով։